Bahçeşehir orada denen. Ելե ո՞նը Երևանց, բայց կան այդտեղ իրար կող պեչի դնել, պետք է չափագրում անենք։ Սպասի չափագրենք, ախպեր։ Բանեն 2 մետրն է։ Ան։ 2 մետրը։ Вообще-то чёткий. Ապե մի քիչ էս կոմ, մի քիչ էս կոմ։ Չէ։ Էս մտակ ուրիշի տարածք, մի քիչ առաջ բերել է, մի քիչ։ Ահա։ Հա, լավ է։ 86-ով։ Այս այն աչինն է։ Էսի Քաշմերուկի զախ։ Հա, այ հետ է պիտի լինես։ Քաշմերուկի զախ աչի վրա։ Բայց ես ներսի։ Բանոր տղեկը նա ասում են, բա ոնց անենք Հայաստանի կողմը այդքանինք։ Այսօր դիդե այսօր քաղաքացու օրն է, չա։ Այսօր է, այդ այո, այո, ամեն ամսվա վերջի գիրակի։ Չէ, ախպեր, այսօր քաղաքացու օրն է, այնպես է, սպան շապատորը։ Հա, ու այսօր մարտա մեկը այն դիմացի ոյնքի ժամանակին գորգորում էր քաղաքացու օրնա, բացեք դարպասները, բան պետք է շուտ բան։ Հա, այսօր քնտրենք բացեն։ Ում քնտրենք, ախպեր, դժվար։ Այսօր քաղաքացու օրն է, բայց ինչպես տեսնում եք, քաղաքացու դիմաց դարպասները փակ են։ Դա արդեն ուրիշ տարածք է, մենք կոլապատել ենք։ Այտենց շատ հետաքրքիր ձևով համընկել է ու հետաքրքիր է նա, որ այսօր քաղաքացու օրը ստեղի ախրանան մեզ դիմավորում է, այտենց նոր ժամանակակից հրաձիկ, ինչ ավտոմատ, ախպեր, չեմ էլ ժողում, թազա հրաձիկային զենքերով։ Ընտկականներն է։ Հա, այս ընտկականներն է։ Հա, այս ընտկականներն է։ Ֆրանսիականը կամ բրիտականը։ Լավ, всё, ընտկական։ Հա, ուրեմն փաստորեն էլի սրա համար է։ Ատենց։ Սպասենք ընկերները գան, նոր կսկսենք։ Ոնց չափագրեցինք, չափագրեցինք, ոնց դրեցինք, այս կոլը ոնց գցինք բռնիկ, պետք է սովետական աստղի տակ ընգներ։ Ուրիշ ձև չկար, էլի։